մեր ժողովուրդը ցանկանում է թարմություն տեսնել քաղաքական դաշտում, ուզում է տեսնել նոր ուժ, որը ոչ միայն կապ չունի Փաշինյանի եւ իր վարչակույտի հետ, այլև կապ չունի նախկին իշխանությունների հետ եւ պատրաստ է նոր մոտեցումներ բերել, նոր պատասխանատվություն ստանձնել։ Դրա համար էլ նրանք թողել են արդեն Ռոբերտ Քոչարյանին, Գագիկ Ծառուկյանին, Սերժ Սարգսյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին եւ ամբողջ իրենց քարոզչական եւ ադմինիստրատիվ ռեսուրսը ուղղել են ուժեղ Հայաստանի դեմ։ Դա զարմանալի չի, որովհետեւ հասկանում են իրանց համար իրական վտանգը որտեղից է գալիս եւ փորձելու են բնականաբար այս մնացած 4 շաբաթների ընթացքում հնարավոր ցանկացած հնարավոր եւ անհնարին բան անելու, որպեսզի ուժեղ Հայաստանի հաղթանակի շանսերը նվազեցնեն։ Կարծում եմ իրանք կձախողվեն, որովհետեւ այդ ամեն ինչը այլևս արդյունք չի տալիս։ Երեք հերթական սոց հարցումներն են հրապարակվելու, սա էր արդյունքը, որ հատկապես այս եվրոպացի պաշտոնյաների այցից հետո, ԵՄ գագաթնաժողովից հետո իշխող ուժի, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի վարկանիշը նախորդ ամիսների համեմատ ավելի բարձրացել են ցուցների նախաշեմի, սրա վերաբերյալ ինչ կասեք։ Եկեք, գիտեք ինչ, տեսեք, սոցիոլոգիական հարցումներ հիմա այն հաճախականությամբ են արվում, հա, ամեն շաբաթ մենք 2-3 սոցիոլոգիական հարցման արդյունք ենք տեսնում։ Ընտրությունների արդյունքների տեսանկյունից սոցիոլոգիական հարցումները ընդհանրապես, այսպես ասած, ուղղորդող գործոն են։ Ընդհանրապես ուղղորդող գործոն են։ Ընտրությունների օրը այդ գործոններին խառնվում են բազմաթիվ հավելյալ գործոններով։ Ընտրողներից ով է գալի ընտրության, ի վերջո վերջի պահին ինչ ընտրություն է կատարում, իր խղճի առաջ ինչ պատասխան է տալիս եւ այլն։ Դա համար եկեք վերաբերվենք բոլոր այդ սոցիոլոգիական հարցումներին որպես ընդհանուր, այսպես ասած, ֆոն, հաշվի առնենք հետեւյալը, որ ոչ մի սոցիոլոգիական հարցում եւ ոչ մի սոցիոլոգիական հարցում գործող իշխանությանը բացահայտ առավելություն չի տալիս, ընդդիմադիր դաշտը միասին վերցած ավելի շատ աջակցություն ունի, քան թե գործող իշխանությունը, ցանկացած պրակտիկորեն սոցիոլոգիական հարցման մեջ, ուստի մեր հիմնական խնդիրը լինելու է նա, որ մենք ընդդիմադիր ընտրողին կարողանանք բերել ընտրության մեկ եւ իրան համոզենք, որպեսզի ինքը ընտրի ընդդիմադիր դաշտի առաջատար ուժին, որովհետեւ ամենակարևորը նրանում է, որ ընդդիմադիր դաշտը, որը առնվազն 70% է կազմում Հայաստանում, ինքը գա ընտրության եւ իր ձայները չփոշյանա։ Եթե մենք այդ երկուսը կարողանանք ապահովել, հաղթանակը երաշխավորված է։ Հիմա վերադառնալով ձեր հարցին, ինչպես ենք անելու։ Տեսեք, իշխանությունը վերահսկում է հանրային հաղորդակցության կարևորագույն խողովակները։ Առաջին հերթին հանրային հեռուստատեսությունը։ Հանրային հեռուստատեսության միջոցով վերջի 5 տարիների ընթացքում նա ամենօրյա ռեժիմով սուտ, կեղծիք եւ ատելություն է տարածել։ Ամենօրյա ռեժիմով եւ շարունակում է տարածել։ Եվ ցավոք, մեր հասարակության այն մասը, որը ինֆորմացիան ստանում է հանրային հեռուստատեսությունից, ենթարկվել է այդ ազդեցությանը, այդ տոքսիկ, թունավորող ազդեցությանը։ Մենք միակ ձևը այդ մարդկանց հասնելու դա ֆիզիկական կոնտակտ է։ Տեսեք, ես այսօր խոսում եմ, տեսնում եմ, առնվազն 20 տեսախցիկ է, չէ՞ նկարում, բայց այդ 20 տեսախցիկից եւ ոչ մեկի նկարածը հասարակության այն մասը, որը մեկ է նայում, չի տեսնելու։ Դա համար միակ ձևը իրանց արծիքի վրա ազդելու դա նրանում է, որ մենք գնանք իր դուռը ծեծենք, մտնենք, բարևենք, ներողություն խնդրենք, որ իր անդորը խախտում ենք, եւ այդ մարդու հետ խոսանք, անմիջական խոսանք։ Այդպես արդեն սկսել ենք անել, եւ այս վերջի 4 շաբաթները պետք է առավելագույնս օգտագործենք, որպեսզի այո, ամեն հայ մարդու տուն մտնենք եւ իրան ասենք հետեւյալը. եթե դու ընտրում ես Փաշինյանին, դու ընտրում ես Էրդողանին եւ Ալիևին, որովհետեւ Փաշինյանը այսօր դարձել է Էրդողանի եւ Ալիևի բացահայտ ծառան ու կամակատարը։ Դու ընտրում ես 300,000 ադրբեջանցիների Հայաստանում բնակվելը։ Դու ընտրում ես Սյունիքի հանձնումը Ադրբեջանին։ Դու ընտրում ես հայկական եկեղեցիների ավերումը, դու ընտրում ես հայ առաքելական եկեղեցու որպես կառույցի ավերումը։ Դու ընտրում ես մի Հայաստան, որում քո երեխաները չեն ուզենալու ապրել։ Մի խափնվի այն ասֆալտին, որը Փաշինյանը բերել է քո դուռը։ Այդ ասֆալտը վաղը մյուս օրը քանդվելու է, մանավանդ որ անորակ ասֆալտ է։ Հիշի, որ մենք 3000-ամյա ազգ ենք եւ դեռ 3000 եւ ավել 1000 տարիներ պետք է ապրենք։ Մեր ազգի ապագան մի զոհի քո դռան դեմի ասֆալտը։ Ազգի քաղաքական ուժեր կան, ադրբեջանցի Հայաստան գալու, որովհետեւ այդ տեղեկությունը ամեն կերպ հերկվել է։ Այդ տեղեկությունը Ալիևի կողմից չի հերկվել։ Տեսնում եմ, որ դուք Սիվիկից եք։ Ես ասեմ, քան որ Ալիևը ամեն ինչ ասում է Փաշինյանի հետ համաձայնեցնելուց հետո,
ապա ես ոչ թե Ալիևին եմ վստահում, այլ ասում եմ հետևյալը, եթե Ալիևը ասում է, ուրեմն Փաշինյանը արդեն համաձայնվել է։ Դուք եք փաստան Ալիևի թեզերը տարածում։ Եկեք, գիտեք ինչ, դուք լրագրող եք, թե ԹԿՊ-ի անդամ եք։ Եթե լրագրող եք, եկեք իմ այդ քաղաքական դիսպուտի մեջ մի մտեք։ Մենք տեսել ենք, որ այս ընթացքում Ալիևը ինչ ասել է, մեկին մեկ տեղի ունեցել։ Ինչի որտեղ Ալիևը ցանկացած բան Փաշինյանի հետ համաձայնեցնում է, հետո է ասում, ինչի որովհետև Փաշինյանն ու Ալիևը դրանք մի տիրոջ ծառայող երկու ծառաներ են։ Իրանք նույն քաղաքական սուբյեկտն են եւ դա արդեն ապացուցված է։ Բազմիցս ապացուցված է։ Դուք ես Ինչ առաջարկում որպեսի ընտրողը իրեն։ տեսեք, մեր քաղաքական ուժը հայակվեն է, ինչպես հասկանում եք, ոչ թե ուժեղ Հայաստանը։ Մենք աջակցելու ենք ուժեղ Հայաստանին։ Եվ ուժեղ Հայաստանը ունի իր քաղաքական ծրագիրը, որի կազմելուն մենք անմիջական մասնակցություն ենք ունեցել։ Դրա հիմքում հետևյալն է, եւ ամենակարևորը հետևյալն է։ Մենք չենք տրվելու թուրք-ադրբեջանական պարտադրանքին։ Մենք չենք գնալու թուրք-ադրբեջանական կապիտուլյացիայի։ Հայաստանը պետք է իր ներքին ռեսուրսների եւ նաեւ իր դաշնակից եւ գործընկեր ուժային կենտրոնների հետ միասին կարողանա ձևավորել այնպիսի անվտանգային ճարտարապետություն եւ այնպիսի անվտանգային համակարգ, որը մեզ հնարավորություն է տալիս մերժել թուրք-ադրբեջանական պարտադրանքը։ Դա ամենաառանցքայինն է։ Մենք այլևս չենք գնալու թուրք-ադրբեջանական պարտադրանքով մեր եկեղեցիները քանդելուն, հայ առաքելական սուրբ եկեղեցին վարքաբեկելուն, Արարատը եւ մեր մշակույթի եւ ինքնության սիմվոլները մեր կյանքից հեռացնելուն, մեր փառքի անկյունները դպրոցներից հանելուն, մեր պատմությունը դասագրքերից հանելուն եւ այլն։ Սա ըստ էության կռիվ է եւ հանրակրվե է մեր ինքնությունը պահպանելու համար։ Պարոն Չալաբյան։ Եվ մենք այդ կռիվը տանելու ենք մինչև վերջնական հաղթանակ։ Պարոն Չալաբյան, ձեր հնարավորություններ կան, որ միասնության թևերի հետ այդպես համագործակցությունը չստացվեց, հիմա ուժեղ Հայաստանին եք սատարում աջակցում ձեր խոսքը մեջ բերեմ, ինչով է սա պայմանավորված եւ ըստ էության նաեւ ասում են այսպես վստահելի չեք մի թևից անցակ մյուսը, այդպիսի տեսակետներ։ Նախ մենք որևէ թևից որևէ թև չենք անցել։ Մենք համագործակցության հուշագիր ենք ստորագրել միասնության թևերի հետ, որով պայմանավորվել ենք մեր ուժերը միավորել։ Չի ստացվել։ Տարբեր պատճառներով չի ստացվել։ Միասնության թևերը թև չի ընդհանրապես։ Դա մեր համար մեզ համարժեք կառույց է, երկու համարժեք կառույցներ իրար հետ համագործակցության հուշագիր են ստորագրել, սկսել են համագործակցել, համագործակցությունը չի ստացվել։ Մեր պատճառների մասն էլ հայտարարել ենք, թե ինչի համագործակցությունը չի ստացվել։ Ցավալի է, որ չի ստացվել, անկեղծ ասած, ցավալի է, որ չի ստացվել, բայց ասել, որ մենք մի թևից անցել ենք մյուս թևը, դա կեղծիք է, որովհետև միասնության թևերը ոչ մի թև չի։ Դա մեր պես նորաստեղծ կառույց է, ավելի շուտ մենք 3 տարվա արդեն գործող կառույց ենք, իրենք կես տարի են գործում։ Կարելի է ասել, որ ընդհանրապես ուղղակի այդ համագործակցությունը չստացվեց այդքան բան։ Իդեպ ուժեղ Հայաստանը եւս նորաստեղծ կառույց է։ Եվ ասել, որ մի թևից մյուսն եք անցնում, սխալ է, որովհետև սրանք բոլորը նորաստեղծ կառույցներ են, իրանց միջև ընթանում են համագործակցության տարբեր տեսակի ձևաչափներով քննարկում, հուսով ենք այս համագործակցությունը կստացվի։ Պարոն Չալաբյան, խնդրում եմ կիսվեք, եթե այդպիսիք կան, դաշինքի ներսում ընդհանրապես քննարկումներ ունեք, թե առաջատար պաշտոններում առաջնահերթ ինչ նշանակումներ կունենա։ Տեսեք, ես կարծում եմ, որ դրա մասին խոսելը ընդհանրապես ժամանակավրեպ է, հա, որովհետև արջին չգործած իրակաշին չեն բաժանում իրար։ Ես ընդհանրապես որևէ այդպիսի քննարկման չեմ մասնակցել եւ չեմ տեսնում դրա անհրաժեշտությունը սպայն, որովհետեւ առաջնահերթ խնդիրը ըստ էության իշխանապողությունը իրականացնել։ Եթե իշխանապողությունը տեղի ունենա եւ երբ որ իշխանապողությունը տեղի ունենա, ես կարծում եմ, որ կառավարության կազմը որպես այդպեսին երկրորդական հարց է լինելու։ Իհարկե, մենք պնդելու ենք նրա վրա, որ կառավարությունը կազմած լինի բարձր հանրային բացառություն վայելող մասնագետ պրոֆեսիոնալ մարդկանցից եւ հայակվեն իր ներսում ունի այդպիսի մարդիկ։ Իհարկե չենք հավակնում ամբողջ կառավարության կազմը մեզանով լրացնելու, բայց մենք մեր ներսում եղած պրոֆեսիոնալներին բնականաբար կառաջարկենք։ Բայց իմ կարծիքով հիմա դրա մասին Հայաստանի պետք չի մտածել։ Հակառակը պետք է։ Ես կարծում եմ, որ հնարավոր է, որ այդպիսի քննարկումներ արդեն Չէ, դեռևս չեն սկսել, քննարկումների ժամանակը կգա այն ժամանակ, երբ որ մենք ձեր հետ միասին այդ հաղթանակը տանենք։
Պարոն Չալաբյան, արդեն որոշում կա, ասում եք, եթե իշխանափոխություն լինի, իսկ եթե չլինի, Եկեք սենց էլի, եկեք բոլորս տրամադրվենք նա, որ իշխանափոխությունը լինելու է։ Այսինքն նախապես դեռևս որոշում կայացված չէ, կմտնեք որպես փոխհամասնություն խորհրդարան չեք։ Նորից ձեզ ասեմ էլի, տեսեք, հիշեք հետևյալը, Հայաքվեն աջակցում է ուժեղ Հայաստանին, բայց Հայաքվեն ներգրաված չի նույնիսկ ուժեղ Հայաստանի ցուցակի մեջ։ Ուստի այն հարցերը պետք է տակ ուժեղ Հայաստանի ցուցակի ներկայացուցիչներ կմտնեն, չեն մտնի, բայց մեր նպատակը ի վերջո շատ հստակ է հասնել իշխանափոխության եւ ձևավորել ազգային իշխանություն, ոչ թե թուրք ադրբեջանական հպատակ իշխանություն ունենալ եւս երրորդ անգամով։ Մեր նպատակը դա է։ Այդ իշխանության ներսում թե նախարարական պաշտոնները ովքեր կզբաղացնեն, կարևոր հարց է, բայց ամենակարևորը չի։ Լավ։